Ռուսաստանի իրավունքում ընկերներ չունենալու մասով կա մի հստակապացույց։ Ռուսաստանի արտաքին հետախուզական ծառայության ղեկավարի Մոսկվա վերադառնալուն պես հայտարարություններով հանդես եկավ արդեն մեկ այլ ռուսական առանցքային հատուկ ծառայության ղեկավար՝ ԱԴՑ ՖՍԲ պետ Բորտնիկովը, կրկին հիշատակելով Հայաստանը։ Երևանին մղելով Բաքվի հետ բանակցությունների ձգձգելուն, Արևմուտքը փորձում է գլխավորել հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացը և հասնել տարածաշրջանում սեփական ճակերտներում խաղաղապահ կոնտինգենտի տեղակայմանը, դե յուրե ՄԱԿ-ի, իսկ դե ֆակտո ՆԱՏՕ-յական, հայտարարել է Բորտնիկովը։ Ուշագրավ մի քանի բան։ Արևմուտքը պատրվում է հայ-ադրբեջանական կարգավորումները ինչ որ եզրահանգման բերելու համար։ Դրա մասին խոսում է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության ջանքը։ Բլինքենը մի քանի հանդիպում է կազմակերպել Վաշինգտոնում, փորձելով համաձայնության բերել կողմերին։ Հայաստանի վարչապետն ամեն գնով է ուզում ստորագրել խաղաղություն, այսպես կոչված պայմանագիրը։ Ինչպես Վաշինգտոն, այնպես էլ Փարիզը կաշվից դուրս են գալիս, որ մինչև COP29-ը միջոցառումը խաղաղությունը կնքվի, սակայն Մոսկվան հենց Արևմուտքին է մեղադրում բանակցությունները ձգձգելու մեջ, ավելին, ամբողջությամբ անհիմն են այն պնդումները, թե Արևմուտքը ձգտում է տարածաշրջանում խաղաղապահության անվան տակ ՆԱՏՕ զորքեր մտցնել։ Եթե նպատակ լիներ, դժվար թե Ամերիկան վաղուց արդեն սույն հարցը լուծած չլիներ։ Անհրաժեշտ էր լինելու միայն հայկական կողմի ցանկությունը, և այդ դեպքում էլով կկարողանար արգելել, որ ՆԱՏՕ-ն զորք տեղակայի Հայաստանի տարածքում, ասացեք քնդրեմ։ Եվ ուրեմն, առնվազն ծիծաղելի է Բորտնիկովի սույն հայտարարությունը, որևէ տեսանելի պատճառ կամ հայտարարություն, որևէ գործողություն չկա, որ կփաստեր արևմտյան զորքերի Հայաստանում տեղակայելու ցանկությունը։ Ես նրանից եզրահանգում, որ ռուսական կողմի իրականում կրկին լուծում է ապատեղեկատվության միջոցով խնդիրն էլ ավելի բարդացնելու, Հայաստանին վատագույն հակառուսական երանգով ներկայացնելու, դրանից հետո հավանական ագրեսիայի դեպքում որևէ բան չանելու, ու դա Երևանի արտաքին քաղաքականությամբ պայմանավորելու համար։ Մենք այս սխեմային ծանոթ ենք առնվազն 4 տարի, սկզբում անհիմն մեղադրել, ապա այդ մեղադրանքների հիմքով ոչինչ չանել, բայց սա Բորտնիկովի վերջին հայտարարությունը չէր, բարեկամներ, որտեղ մեղադրվում էր Հայաստանը։ Մեջբերեմ, Արևմուտքը սպառազինությունների արտոնյալ մատակարարումների և անվտանգության երաշխիքների դիմաց փորձում է հասնել նրան, որ Հայաստանը դուրս գա հապկից, ինչը Երևանին կդնի ՆԱՏՕ-ից ավելի մեծ կախվածության մեջ Բաքվի հետ հետագա հարաբերությունների հարցում, և հաշվի առնելով աշխարհի տարբեր տարածաշրջաններում ՆԱՏՕ-ի միջնորդությամբ ամբողջ նախկին փորձը, Անդրկովկասում Դաշինքի համախմբում նա կնհայտորեն չի նպաստի տարածաշրջանում կայունությանը, հավելել է Ռուսաստանի Հավատարմության դաշնային ծառայության տնօրենը, հիշատակելով Աֆղանստանը։ Հարկ է հստակ հասկանալ, որ Հայաստանի կողմից արևմտյան երկրների զենք գնելուց բողոքում է երկու պետություն այս աշխարհում, և այդ երկու պետությունների անունները Ռուսաստան ու Ադրբեջան։ Եվ իհարկե, բարեկամներ, հարց է առաջանում. ինչու, ինչպես կարող է Մոսկվայի համար նորմալ լինել, որ իր դաշնակից Ադրբեջանը ՆԱՏՕ անդամ Իտալիայից սպառազինություն է գնում ահռելի ծավալներով, սպառազինություն է գնում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների հիմնական դաշնակիցներից մեկից, Իսրայելից, սակայն Մոսկվայի համար աննորմալ է, որ Հայաստանը սպառազինություն է գնում, ասենք, Ֆրանսիայից, այն էլ այն դեպքում, երբ անհրաժեշտ սպառազինությունը չի կարողանում ստանալ հիմնական դաշնակից Ռուսաստանի դաշնությունից և փնտրում է այլ ընտրանքներ։ Թեպետ այս տրամաբանությունից զուրկ հայտարարություններին արդեն ազնիվ լինենք, սովորենք, այստեղ կարևորն այլ բան է. Ինչու են Մոսկվան ու Բաքուն սինքրոնանում հենց հիմա, ու այսպես համար։ Պուտինի ու Ալիևի ներդաշնակումը Հայաստանի արտաքին քաղաքականության դեմ խոսում է բացառապես մի բանի մասին. կա հստակ վտանգ ու բացասական զարգացումները կանխելու համար այս երկու կողմերը պիտի գնան ծայրահեղ լուծումների։ Գուցե նախապատրաստեն նոր սադրանք, որը կխախտի Հայաստանի ներսում առանց այդ էլ պարակտված հասարակությունը, կբերի ներքին լրջագույն դժգոհությունների, կհանգեցնի էսկալացիայի սահմանի վրա, դրանից բխող իհարկե կորուստներով ու Հայաստանի ճանապարհը դեպի արևմտյան հարթակներ վերջնականապես կփակվի, Հայաստանը կմնա նոյեմբերի 9-ի ճարտարապետության մեջ։ Ռուսաստանն ու Ադրբեջանը հիմա փորձելու են անել առավելագույնը, որ Հայաստանը չդառնա արևմտյան կղզյակ հարավային Կովկասում։ Էլ ավելի է սրվում նյարդը, երբ Փաշինյանին հրավիրում են Փարիզ։ Իրեն ջերմ ընդունելություն են ցույց տալիս Ռուսաստանի դաշնության աշխարհակաղակական մրցակից Ֆրանսիայում, հա,
եւ դրա նախագահը, որը եւ որի վարչապետն էլ հստակորեն հայտարարում է, որ հայկական կողմը Ֆրանսիայից աջակցությունը ստանալու է բոլոր առումներով, իսկ Հայաստանի Հանրության վարչապետն էլ ասում է, որ ինքը ակնկալում է Ֆրանսիայից աջակցությունը ինչպես ենթակա ռուսվածների, այնպես էլ տնտեսական ու էներգետիկ ոլորտներում։ Այսինքն, երբ Փաշինյանը խոսում է տնտեսական, էներգետիկ, ենթակառուցվածքային ոլորտների մասին, ըստ էության ասում է, որ Հայաստանի ղեկավարն է ասում, որ հայցում է օգնություն այնպիսի ոլորտներում Ֆրանսիայից, որտեղ Ռուսաստանի իդաշնությունն ունի մենաշնոր և որը բանեցնում է Հայաստանի դեմ։ Կարծում եմ ավելի պարզ բացատրել ուղղակի չեմ կարող։ Ուշագրավեր, որ Ռուսաստանի իդաշնության ՖՍՎ-ի պետի հայտարարություններին ու մեղադրանքներին շատ արագարձ անգանքում են Եվրամիությունից, կարծես հերքելով բոլոր մեղադրանքները, որ արևմուտքը ուզում է Հայաստանը դարձնել արևմտյան կղզյակ հարավային Կովկասում։ Պատասխանը եկավ Ստանոից, պատասխանելով Բորտնիկովի հայտարարություններին, Եվրամիության արտաքին քաղաքականության խոսնակ Պետեր Ստանոն հայտարարում է իր հայկական լրատվամիջոցինի պատասխան։ Այս մեկնաբանություններն ամբողջությամբ նոնսենս են, ռուսական ռեժիմին բնորոշ սուտ ու մանիպուլյատիվ, որը փորձում է քողարկել Հայաստանին տված խոստումների և նրա նկատմամբ պարտավորությունների կատարման կրկնվող ձախողումները, հայտարարել է Պետեր Ստանոն։ Այսպես, առավազան բոլորիս հասկանալի է դառնում, որ Մոսկվայի նպատակը բնավել Հայաստանի հետ հարաբերությունների բարելավումը չէ, այլ նոր առիթներ գտնելը, Հայաստանի ուղղությամբ մեղադրանքներ հնչեցնելու ու սեփական անգործությունը արդարացնելու համար, սակայն մի այլ բան էլ պիտի հասկանալի լինի։ Մոսկվան ոչ թե չի կարողանում օգնել Հայաստանին, այլ չի ցանկանում, քանի որ այս փուլում Հայաստանին օգնելը գործնականում որևէ լուրջ խնդիր չի լուծում Ռուսաստանի իդաշնության համար ռազմավարական։ Հայաստանին օգնելը հիմա շահավետ չէ, միևնույն ժամանակ անսահման շահավետ է գործակցել Բաքվի հետ, որը փաստացի դարձել է հարավային Կովկասի սուպերհեգեմոնը։ Եվ այդ կարգավիճակն ունենալու համար Բաքվին ամեն կերպ օգնում է Մոսկվան, ինչու, որովհետև այդ Ադրբեջանն է արևմուտքի դարպասը դեպի կենտրոնական Ասիա։ Եվ եթե Մոսկվան չբավարարի փոքրիկ բռնապետի պահանջները, ապա Ալիևը իր ծառայությունները առաջարկելու է արևմուտքին, հետևապես ձեռքերը սեղանին խփող, անդադար ամեն ինչ ուզող, երես առած հարուստ լակոտին, կամակոշ բռնապետին, պետք է տալ ամեն ինչ, ինչ կցանկանա, որ հանկարծ ապուշություններ չանի։ Ալիևը հիմա ստանում է Պուտինից ամեն ինչ՝ իշխանություն, միջոցներ, էներգակիրներ, տարածաշրջանում հարցեր լուծելու բացառիկ իրավունք երկու մյուս պետություններին՝ Վրաստանին ու Հայաստանին սպառնալիքով պահելու մենաշնոր։ Ու թե ինչու եմ նման եզրահանգման եկել, կպատմեմ հաջորդիվ բարեկամներ, կպատմեմ այս եզրահանգումս Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների ղեկավարի այցերի ու հայտարարությունների հետ զուգահեռներ անցկացնելով։ Հետևաբար գնանք առաջ ու պատմեմ, թե Ալիևը ինչու է թիվ 1 դահիճը նշանակվել տարածաշրջանում։